Մետաքսյան, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Մենք ուղիղ եթերում ենք, ինչպես որ պայմանավորվել ենք, ես 1-2 հարց ունեմ ձեզ, Մետաքսյան, նախ առաջին հարցը, խնդրեի, ճիշտ է, մենք 3-4 օր առաջ ենք խոսել, այնուամենայնիվ խնդրեի ներկայացնեիք սոցիալ-տնտեսական վիճակը, ինչ վիճակում է, ինչ է տեղի ունենում։ Գիտեք, օր-օրի ավելանում է, ամենակարևոր երևի այս արագայում սոցիալական առումով ավելանում է գործազուրկների թիվը, որովհետև բազմաթիվ տնտեսվարողներ այլևս չեն կարողանում շարունակել իրենց գործունեությունը նման պայմաններում և դիպված են լինում դադարեցնել և բավականին շատ արդեն հազարավոր մարդիկ ուղղակի գործազուրկ են դարձել և այդ ցանկը գնալով մեծանում է այն ինչ որ ակնհայտ է աչքի առջև է դրանք խանութներն են որոնք պարբերաբար այսպես ամեն օր նույնիսկ ժամերի ընթացքում կողպեքով փակված խանութների թիվն է ավելանում և հետևաբար էլի գործազուրկների թիվը ավելանում է բազմաթիվ զանգեր եմ ստանում արդեն քաղաքացիներից, որոնք զուտ օրվա հացի լուծելու խնդիր ունեն Արցախում, այսինքն նույնիսկ այդ մինիմալ նվազագույն գումարը չկա, որպեսզի կարողանան իրենք գոնե ցամաք հաց գտնել, և արդեն իսկ մի քանի անգամ դիմել եմ։ Եթե այդ մինիմալ գումարը լինի, հնարավոր է գտնել, այս պարագայում հնարավոր է ինչ-որ հաշվի համար մեզ փոխանցեք, որտեղ ինձ դու գիտեք, որ երեխաներին աջակցելու հետ կապված ես հայտարարություն արեցի, բազմաթիվ Ռուսաստանի Դաշնությունից բազմաթիվ մեր քաղաքացիներ ԱՄՆ-ից զանգահարել են, իրենց օգնություն առաջարկել են։ Եթե այդպիսի բան կա, գուցե ես իրենց ուղղորդեմ կամ հայտարարեմ այդ հաշվի համարը տակ ենտեղ փոխանցեն, այսպիսի բաներ անենք, չգիտեմ։ Գիտեք, Տիկին Անժելանայք, քանի որ նման խնդիրները, այսինքն նման գործունեությամբ զբաղվել է բավականին խնդրահարույց է և ես չեմ կարող կոնկրետ այդ անհատներին դեպի ուղղորդել, որտեղ այդպիսիները բազմաթիվ են արդեն Արցախում, իսկ ես չգիտեմ որևէ մեկը թեկուզ այդպիսի կազմակերպություն, որը նման հարցերով զբաղվում է, կարծում եմ երևի պետք է պատկան մարմինների հետ նման մարդիկ կապեն, բայց օպերատիվ շտաբում խոստացել են, որ նման կարգավորումներ անելու են, բայց ցավոք սրտի դանդաղում են, որովհետև առ այսօր որևէ նման օգնություն չի ցուցաբերվել և մարդիկ ուղղակի անելանելու վիճակում են հայտնվել, բայց նման կազմակերպություն, որը այդպիսի գործունեություն կցավարի, նաև չկա, հետևաբար իրոք այս խնդիրը զուտ պետության հոգացյան ներքո և իրենք պիտի հարցերին ուղղակի շատ ճկուն և արագ կարողանան կարգավորումներ տալ։ Մյուս կողմից բավականին լուրջ է արդեն նաև մանկական կերի դեղերի խնդիրը, որովհետև դեղատների առջև մեծ այդ դեղատները, որոնք թեկուզ փոքր քանակությամբ ունեն, բավականին մեծ հերթեր են երիտասարդ մայրիկները ժամերով կանգնած սրտին դրսում հերթում սպասում են, այն էլ մեծ մասամբ չի էլ հասնում իհարկե բոլորին, նույնիսկ քիչ կանակությամբ տալու դեպքում, իսկ ինչ-որ շատ լուրջ զրճագուն խնդիրներ են արդեն առաջանում, որտեղ պետք են շատ ճկուն ու արագ քայլել, որպեսզի մարդիկ էլ ավելի, չգիտեմ սրանց ավելի ծայրահեղորն է իրոք, բայց էլ ավելի ծայրահեղ խնդիրների առջև չկանգնեն։ Երկրորդ հարցը, տեսեք, այստեղ կան երեխաներ, 16-17 երեխա և նաև Գորիսում Պարի խմբի երեխաները, այստեղ իհարկե ամեն ինչ արվում է, հա, իրենց այդ և նորմալ պայմաններում են բոլոր երեխաները, ինձ հետաքրքիր է, կա երեխա, որ հոգեբանական շատ ճնշված վիճակում է և փորձել, օրինակ, կազմակերպել Կարմիր Խաչի միջոցով հասցնել ծնողներին, թե ավելի գերադասելի է այս վիճակում, որ Արցախում արդեն, այսպես ասած, հացի անի խնդիր կա, այդ երեխաները շարունակել մնալ այստեղ։ Շնորհակալություն, շատ կարևոր հարց եք տալիս, նախ ես ուզում եմ օգտվել առիթից ու շնորհակալություն հայտնել իրականում այն բոլոր
փորձերը, որ իբրև թե մենք այդքան էլ լավ ժողովուրդ ենք կամ պարակ Պարզապես այս իշխանությունները կարողանում են դեռևս պարակտված պայմանի ժողովրդին, բայց այս օրերի ընթացքում, որ մենք ենք տեսնում Հայաստանում մեր հայրենակիցների անշահախտի, նույնիսկ մարդիկ չեն ուզում իրենց անունները, որ հնչեցնենք անգամ, ես չգիտեմ ում ասում ես, ասում է պետք չի իմ անունը հնչեցնել, ես այդ երեխաների համար եմ արել եւ դրա անհրաժեշտությունը չկա։ Գիտեք, նույնիսկ երբ շնորհակալություն ենք հայտնում, վիրավորվում են այդ մարդիկ, որովհետև իրոք իրենք նաև անհնարին այս օրերում հնարավոր են դարձրել մեր երեխաների համար, ինչի համար անչափ փոքաչափ շնորհակալ ենք բոլորս։ Ինչ վերաբերում է հոգեբանական խնդիրներին, իհարկե բոլոր երեխաների մոտ կա, որովհետև օր առաջ, ժամ առաջ նաև երեխաների մոտ անընդհատ վախ կա, որ իրենց ծնողները, ընտանիքները այստեղ սոված են, ծայրահեղ վիճակում են, նաև պատերազմ է, այսինքն ամբողջություն կա երեխաները։ Բոլորը այնպես են մտածում, ինչքան էլ մենք փորձում ենք հանգստացնել իրենց, նաև են գիտակցում, որ այն իրենք այս վիճակում ևս պայքարում են, բայց միևնույն այդ խնդիրը կա, նաև էլի մենք բազմաթիվ այդպիսի կազմակերպություններ, հոգեբաններ այցելել են երեխաներին և նաև հայտնի դերասաններ, գիտաբաններ, որոնք փորձում են երեխաների այդ ծանր վիճակը թեթևացնել, ինչի համար ևս շնորհակալ եմ։ Իսկ Կարմիր Խաչի հետ կապված մենք դիմել ենք արդեն, երբ ծնողներով ենք դիմել և կառավարությունն է դիմել, որ մոտ 300 անչափահաս երեխա կա, որոնք տանիքները կիսված են, պիտի այդ կարգավորումները տրվեն, որտեղ խնդիրը, որ այստեղ ավելի վատ է, քան այստեղ ոչ, Կարմիր Խաչը դեռևս տեղափոխել է, ինչպես տեղյակ եք, միայն ծայրահեղ ծանր վիճակում գտնվող հիվանդներին, որոնց այստեղ անհնար է նույնիսկ պահել, որ մարդիկ ուղղակի ֆիզիկապես կարողանան իրենց գործունեությունը շարունակել, այդ առումով իրենք տեղափոխություններ կատարել են, բայց երեխաների հետ կապված իրենք մի քանի անգամ հանդիպում ենք ունեցել, դեռևս քննարկումներ են անում, որտեղ իրենց համար սա առաջի նման իրավիճակն է, որին հանդիպել են, չունեն փորձ այս առումով, նաև իրենք շատ լավ տեսնում են իրենց առջև ինչ ագրեսիվ ոհմակ է կանգնած, ի նկատի ունեմ սուտ կեղծ էկոակտիվիստներին ադրբեջանցի, և դեռևս իրենք չեն կարողանում հստակ կարգավորումներ գտնել, որպեսզի երեխաների այդ հատվածով տեղափոխումը անվտանգ լինի։ Լավ, մյուսը, ես նաև միանում եմ ձեզ, որ այո, իրականում այս իշխանություններին հաջողվեց մտցնել մեր մեջ, որ մենք անպիտան, մեկս մեկի նկատմամբ անտարբեր, այսպիսի բան կա, հա, մեզ որ մյուսի հոգսը, խնդիրը, ցավը մերը չէ, իրականում ընդամենը մենք մի քանի օր այս հարցով զբաղվում ենք, ես ասեմ, որ իմ հեռախոսի զանգերը չեն դադարում, և այո, նորից կրկնում եմ, այնպիսի մարդիկ են, որ անգամ հիմնականում խնդրում են, որ հանկարծ իրենց անունները չասենք, անհարմար զգալով, որ եթե ինչ-որ բան են արել, դա ոչ թե արել հրապարակման, այլ ուղղակի որտեղ պիտի այդ երեխաների կողք լինեն, ես ասեմ, ձեզ էլ եմ խնդրում, որ ինձ փոխանցեցին, որ հիվանդանոցում եղած մարդիկ Արցախից որ բերել են, իրենք են խնդիրներ են, հա, սոցիալական բան, քանի որ այս օգնության բանը շարունակվում է, քիչ առաջ են զանգահարեցին, էլի պատրաստականություն հայտեցին, ես խնդրում եմ այդ հասցեներ, այդ անունները գտնել, փորձենք, որտեղ իրականում մենք այդ մարդկանց, այսպես ասած, կապում ենք իրար հետ, ոչ թե մենք մի շնորթ ենք, այլ ավելի շուտ, որտեղ կարծում դա շատ ավելի ազնիվ է, և մարդը իրեն ավելի լավ բան կզգա, չէ՞, որ ինքը անձամբ տանում է, հենց կոնկրետ այդ մարդուն հասցնում է։ Սա այսպես և Տիգին Հակոբյան, տեսեք, երեք չի առաջորդ ես ինֆորմացիան տարածվեց, թե ինչ է տեղի ունենում Արցախում, որ նախագահ Կոչեցյալը կանչել է պետնախարարին, Ռուբեն Վարդանյանին առաջարկել է, որ հրաժարական տա։ Մենք այսպիսի ինֆորմացիա ունենք, որ երկու շատ թեժ քննարկումներ են գնում, որին մասնակցել են նաև Բակո Սահակյան, Արկածի Ղուկասյանը, անգամ ասացին իր մասնակցությունը, ինչ որ առումով ունեցել Վիտալի Բալասանյանը, չգիտեմ, ի վերջին ինֆորմացիան Արցախից որպես ազգային ժողովի պատգամավոր այս ուղղությամբ ինչ ունեք ասելու։ Տեսեք, ի վերջո որևէ պաշտոնական տեղեկատվություն այդ առումով դեռ չնետվեց, որևէ պարզաբանում չտրվեց, բայց այն, որ տեղի էր ունենում վերջին երկու օրի ընթացքում, ակնհայտ էր, որ դրանք հենց այնպես չեն, ավելի շատ մենք ինչ-որ
mena martere în tesnum himnakanov Facebook-ian hartakum. Այո։ Որին մենք հստակ մեր դիրքորոշումը հայտնել ենք, որ նման բաների գնալ այս օրերին Արցախում դա անթույլատրելի է, դա դատապարտելի է եւ դա արկածախնդրություն է, որովհետեւ այսօր առավել քան երբեւե Արցախում բոլորի նույնիսկ արտաքին ճնշումների ազդեցության տակ, որովհետեւ մեկը սադրանքների գնալ իրավունք չունի եւ պարտավոր է պահել ստապությունը, պարտավոր է զգոն լինել եւ պարտավոր է լծված լինել յուրաքանչյուրը ներքին խնդիրների։ Արտաքին նաեւ նկատի ունեք Հայաստանի իշխանություններին եւ Ադրբեջանի իշխանություններին։ Այո, այո, դուք շատ լավ հասկացաք ինչ եի ուզում ասել, այո, որտեղ ակնհայտ էր, որ նման բանը չէր կարող պարզապես լինել եւ ակնհայտ էին ճնշումները, բնականաբար ադրբեջանական եւ հայաստանյան իշխանությունների կողմից, որոնք մեզ համար գաղտնի չէ, որ բավականին երկար ժամանակ ուղղակի սինխրոն աշխատում են եւ սա դրա հետեւանքներ, այդ ճնշումների հետեւանքներ, ինչը փառք Աստծո ամեն դեպքում Արցախում այսօր ընդդիմությունը պետականամետ կեցվածք ունի եւ ի տարբերություն միգուցե նաեւ շատ այլ երկրների, որտեղ կամ ընդհանրապես հա ինչպես ընդունված է մտածել ընդդիմության մասին, որը սպասում է նման միջադեպերի, որպեսզի շատ հեշտ կարողանա իշխանության գալ, այս դեպքում ընդհանրապես Արցախում ընդդիմությունը այդ առումով շատ սթափ է, շատ զգոն է եւ պետականամետ է եւ բոլոր այդ սաստումները, այդ հորդորները, որ իրավունք չունի որևէ մեկը թուլանալու այս ընթացքում եւ բոլորիս խնդիրն է այսօր Արցախը պահել ոտքի վրա պահել, որտեղ արտաքին ուժերի ճնշման արդյունքը, նաեւ ցանկությունը դա Արցախը գլխատելն է, ուղղակի վերացնել բոլոր պետական ինստիտուտները, կառավարման համակարգը եւ արդյունքում, այո, ինչպես Նիկոլ Փաշինյանը իր մամլո ասուլիսի ժամանակ ասեց, որը ես կարևորում եմ այդ մի քանի ժամվա ասուլիսից ընդամենը այդ մեկ նախադասությունը, երբ ինքը ասաց, որ Արցախը պիտի լինի միջավայր, տեսեք ինքը այլևս հայրենիք չէ, որտեղ մարդիկ պիտի զգան, չէ, նման մի բառ ասեց, ամեն դեպքում պիտի իրեն զգան հայ, ղարաբաղցի, արցախցի, չէ, համարեն, կներեք, իրենց պիտի համարեն հայ, արցախցի, ղարաբաղցի, սա մի սարսափելի հայտարարություն էր, որով հստակեցրեց վերջնականապես Նիկոլ Փաշինյանը իր դիրքորոշումը Արցախի նկատմամբ, եւ հետեւաբար իր նպատակն է, իր նպատակն է Արցախը հայրենիքից վերածել ուղղակի անդեմ ինչ-որ մի միջավայրի, որտեղ կան անհասկանալի մարդիկ, որոնք պետք է իրենց ուղղակի համարեն հայեր։ Դա մի կողմից, բայց մյուս կողմից շատ ավելի հստակ ասեց, որ Արցախը ադրբեջանական է միջազգային բանում, ասկել ինչպես ասի այդ մարդը։ Այո, այո, եւ ինքը անմիջապես անցավ իր գործողություններին, որովհետեւ այն, որ Արցախը այսօր միասնական է, այն, որ Արցախը որևէ ներքաղաքական ինտրիգների չի գնում, այն, որ Արցախի ինտրիգները վստահ եք, դուք իսկապես այդպեսի ընդհանուր բան կամ այդպեսի մտնոլորտ է։ Ահա, ամեն դեպքում կա Արցախում սթափ ընդդիմություն, որը որևէ կերպ թույլ չի տալու, որ արտաքին ճնշումների ներքո Արցախում խուճապ կամ չգիտեմ այնպիսի իրավիճակ ստեղծվի, որ Արցախը իրոք գլխատվի։ Ռուբե Վարդանյանը ունի այդպիսի, հա, այս շուրջ այդպիսի վստահություն ձևավորվում է, գոնե չգիտեմ այս պահին կամ ժամանակավորապես կա այդպիսի բան։ Գիտեք, հարցը վստահությունի չէ, բնականաբար վստահության մասին խոսել ընդհանրապես այս իրավիճակում շատ դժվար է, այս դասավորություններով, որ մենք ունենք Արցախում, ինչու՞ չէ նաև Հայաստանի Հանրապետությունում, հետևաբար հիմա իրար վստահել կամ չվստահել ժամանակը չէ, այլ այն կարմիր գծերը, որ մենք գծել ենք դեռևս ապրիլի 13-ին, այդ օրվանից կան կարմիր գծերը Արցախի և կա այն ճանապարհային քարտեզը, որով պիտի գնա Արցախի։ Կա, այ, տեսեք, դիկին մեր տաքսի, այ ամենակարևոր հարցը, ինչ ծրագիր ունի, ինչ ճանապարհ ունի այսօր ասելու, որովհետև հիմա եթե դուք տեսնում եք Հայաստանի Հանրապետության ընդդիմությունը առաջնորդ գրեթե չունի, գլխատված վիճակում է, բավականին թույլ վիճակում է, եկեք ճիշտ գնահատենք իրավիճակը։ Իշխանությունը լկտիացած, լկտի
Այսպես բան վիճակում անբարտավան, հստակ, ինչ է ուզում անել, արդեն այլևս ոչինչ չի թաքցնում, Արցախը տեսնում է Ադրբեջանի տակ եւ այլն եւ այլն, այս իրավիճակն է, այսպես ասեմ, մնում է Արցախի, չէ՞ Պարսակյան, երևի դուք եք համաձայն, որ արցախները պիտի հստակ իմանան, ինչ ճանապարհով են գնում, ինչ գիծ ունեն, ինչ ճանապարհ ունեն, չգիտեմ, Ռուսաստանի Դաշնությանն են դիմում, ինչ են անում, կա հստակ ձևավորված ծրագիր, մեխանիզմ, ուր եք դուք գնում, ունենալով այսպիսի Հայաստանում իշխանություն, ինչու ոչ նաև ընդդիմություն։ Այո, նայեք, հրաշքների սպասելը դա ձևամտություն կլինի, այսինքն այն, որ Արցախ այսօր մենակ, թեկուզ իր ողջ քաղաքական էլիտայով կամ ժողովրդով կկանգնի ու կդիմակայի աշխարհի մարտահրավերների նման ճշնամուն կամ Հայաստանում նման իշխանություններով, որը կոնկրետ Արցախի ոչնչացմանն է տանում, դա մի քիչ կեղծ կհնչի, եթե ես ասեմ, որ այո, մենք բոլոր ծրագրերը հստակ մշակացում ենք եւ գնում ենք եւ մենք կարող ենք, բայց ամեն դեպքում մենք հստակեցրել ենք մեր կարևոր գծերը, այն է, որ Արցախը պիտի լինի հայկական եւ այն, որ մենք 88-ին համայն հայ հայության որոշում կայացվեց, հա, եւ ի վերջո 91 թվականի դեկտեմբերի 10-ին կայացավ հարակվե, որի ընթացքում Արցախը ինքնորոշվեց եւ որոշումը կայացվեց, որ հա մենք պիտի միանանք մեր մայր Հայաստանին, մենք այդ նորից վերահաստատել ենք այդ որոշումը, դեռևս այդ որոշումը դեռևս 30 տարի առաջ կայացված եւ ավել, եւ հայտարարել ենք, որ մենք չենք շեղվելու այդ գծից անկախ նրանից, թե ինչ-որ քաղաքական խմբեր, խմբակներ, քաղաքական դեմքեր կամ ինչու՞ չէ նաեւ Հայաստանի Հանրապետության իշխանությունը հակառակ որոշումներ ունենա, եւ առաջին հերթին մեր պայքարը հենց սա է, այսինքն հստակ որոշումն է, դա պայքարի մեկնան է։ Իսկ ինչպես հասնել դրան, իհարկե դեռևս մենք հույս ունեինք, գոհե մինչև շրջափակումը, հա, հույս ունեինք, որ ի վերջո կան լծակներ, կան տարբերակներ ստիպելու, պահանջելու Հայաստանի իշխանություններից չշեղվել այդ օրակարգից, կամ հակառակ դեպքում հեռացնել նման իշխանությունների։ Այո, հիմա իմ հյուրը այստեղ Դավիթ Սահակյանցն է, նույն բանն է հաստատում, որ դա անիմաստ է, այսպես դուք վերջում ասեցիք, հեռացնել, պետք է գլխավոր հարցը դրի, շարունակել աշխատել միայն այդ ուղղությամբ, հեռացնել։ Այո, Արցախը փրկել հայկական իշխանություններից, ճիշտ է ասում։ Այո, մենք հիմա այս այդ իրավիճակում ենք, որ այլևս ակնկալիքներ չունենք։ Արցախը չէ, Արցախը, Սյունիքը, Հայաստանը, որտեվ այդ գիտակցումը չունեն, որ այսօր Արցախի հարցը չի, Հայաստանը փրկել։ Այո, Հայաստանը փրկելու ամեն դեպքում Արցախը ունի այդ գիտակցումը եւ ինքը ֆիզիկապես դա հենց իր կաշվի վրա է զգում, հասկանում, որ այսքան։ Էպես չի, որ Սյունիքում չեն զգում, Ջերմուքում չեն զգում։ Ա հետևաբար մնում են դրա քայլերը, որովհետև հասկանալի է, որ Արցախը չունի դիվանագիտական որևէ խողովակ, գոնե բանակցություններ վարելու այդ ուղությամբ, հետևաբար փորձում է, այսպես նաև ինչու՞ չէ, ոչ դիվանագիտական խողովակ ակներով ինչ-որ կարգավորումներ մտցնել, որովհետև նույնիսկ այ պարագայում ներկայիս իշխանությունները Հայաստանի նույնիսկ այդ հնարավորությունը չեն ընձեռել կամ չեն էլ պատրաստվում ընձեռել Արցախին, զուտ միայն այսպես պոպուլիստական հայտարարություններ այնել Հայաստանի Հանրապետության մեր հայրենակիցներին հանգստացնելու համար է, որ Բաքու Ստեփանակեր պիտի երկխոսություն լինի։ Այո, այ դա իսկպես մեկնաբանեք։ Նման բան այս իրավիճակում բացառված է, չկա այդպիսի ձևաչափ, չկա այդպիսի հարթակ, որտեղ նման բան հնարավոր է իրականացնել, եթե միակ միջոր կարող են լինել հայաստանյան իշխանությունները, իրենք բնականաբար դա չեն անում եւ չեն էլ անելու։ Հետեւաբար Արցախը ինքը ուղղակի ինքնակազմակերպելով, այս մարտահրավերներին դիմակայելով, իր որոշումներին հետամուտ լինելով, եւ նաեւ ինչու՞ չէ, արդեն միակ միսը դնելով, չնայած երբևէ ինքը այլ տարբերակներ դիտարկելով այս մի տարբերակը չի բացառել, բայց միակ ույսը հիմա որ մնացել է, դա հայության համախմբումն է եւ Հայաստան Արցախ բացարձակ, տեսեք, դուք ասում եք չկան առաջնորդներ, Արցախում եւս այս պահին այդպես կոնկրետ, որ ասենք, հա, կամ մեկը, որին ավերապահորեն վստահում են կամ ինչ-որ մեկի հետևից գնում են, չկա, եւ որը մեկը չի կարող նման հայտ ներկայացնել այսքանից հետո, սակայն Արցախում այսօր կա
գաղափարը, այսօր կա նպատակը, որի շուրջ հավաքված են բոլորը, նույնիսկ բացարձակ իրար նկատմամբ վստահություն չունենալու պարագայում, և նաև այո, որպես առաջնորդ չունենալու պարագայում. Այնպես որ սա հնարավոր տարբերակ է, հնարավոր է նաև Հայաստանի... Չէ, բայց այնուամենայնիվ եկեք ընդունենք, այնտեղ Ռուբեն Վարդանյանը որոշակի գործառույթներ ունի Վանոնի, այնտեղ երկու նախագահներն են, որ ներքին կուլիսային բաներում բավականին ակտիվ են, այսինքն այնպես չէլի չկան, այնտեղ Վիտալի Բալասանյանն է բավականին ակտիվ, այսինքն այս կորիզը այսպես թե այնպես ձևավորվում է, մեզ մոտ ցավոք սրտի դա չեք տեսնում ենք։ Բայց կարևորը կա նաև գիտակցում մնացած բոլորի, որովհետև քաղաքական ուժերի դրանով ինչ չեն սահմանափակում գիտակցումը, որ բոլորս պիտի հավաքված լինենք այդ մի նպատակի շուրջ, հակառակ դեպքում բոլորս ուղղակի չենք լինելու։ Շատ լավ, եւ վերջին հարց, ակնկալում եմ կարճ պատասխան, տեսեք, այս ողջ ընթացքում ասում ենք, չէ, նախագահին չեն հերացնում, եթե հրաժարական տա, ձեր սահմանադրությամբ դա նշանակում է, որ խորհրդարանը լուծարում է ընտրություններ, այսինքն Արցախը կլինի գլխատված վիճակում, կարծեմ առաջարկ են ներկայացվել, որ խորհրդարանում սահմանադրական սահմանադրության մեջ խորհրդարանը 1-2 կետով փոփոխություն է մտցնում եւ նախագահ հրաժարականի դեպքում լիազորություններ ասում է պետնախարարին։ Դա քննարկվել է թե չի քննարկվել ձեզ մոտ։ Ճիշտ ասած այդպեսի չէ, ուրեմն այո, մենք արդեն 1 տարի է մեկնարկել է սահմանադրական փոփոխությունները Արցախում, մենք սուպերնախագահականից, հա, այսպես եթե ներկայացնենք, ասում ենք, փորձում ենք ասնել, հա, նոր սահմանադրական կիսանախագահականի սկզբում, այո, չնայած որ մեր քաղաքական ուժը դեմ է եղել եւ ելի են եղել քաղաքական ուժեր, որոնք դեմ են եղել, որ ընդհանրապես մեկ հոդվածի փոփոխություն պիտի դրվի հանրաքվեի, հետեւաբար դա հետ կանչվեց, եւ որից հետո նորից մենք գնացինք նույն ընթացակարգով, այսինքն հայեցակարգային հանձնաժողով, որից հետո մասնագիտական խումբը սկսեց աշխատել, եւ ըստ սահմանադրության մենք ամեն բան բարեհաջող գնալու դեպքում մենք գարնանը արդեն իսկ պիտի ունենանք հանրաքվեի նոր սահմանադրության, եթե այո ընկերակցություն մասնակցած, այսինքն սահմանադրությունը անցնում է նոր սահմանադրությունը, ապա մենք ամռանը արդեն ունենում ենք խորհրդարանական ընտրություններ, որից հետո կհաջորդի արդեն նախագահ։ Այդ փոփոխությունները խորհրդարանն իզուրու չէ մտցնել առանց քվեարկության դնելու հանրահավաքին։ Ոչ, դա հարակվի ասում որովհետև, որովհետև սահմանադրությունը փոխելու համար միանշանակ պետք է հարակվի լինի, եւ մենք գնում ենք այդ ճանապարհով, եւ ասեմ, որ դա ունի մեկ կարևոր նպատակ, որպեսզի 2025 թվականին, ոչ 2025 թվականի մինչև նոյեմբերի 9-ը մենք արդեն ունենանք ձևավորված, այսինքն այս ձեր սահմանադրությունը Հայաստանի Հանրապետության սահմանադրության նման մի հատ ավերակ է, էլի կործանարար բան նշանակություն ունի, ելնելով այդ սահմանադրությունից ձեր այդ ազգակործապատուասի պետք է բան հանդուրժվի, որովհետև եթե գնաց, չէ, այդպես է ստացվում։ Մենք նաև այս իրավիճակում մտածում ենք, որ արտածախնդրություն կարելի անել, այսինքն անկախ նախագահի նկատմամբ ունեցած վերաբերմունքից Արցախում նման արտածախնդրությունների գնալը հիմա այս պարագայում անթույլատրելի է եւ դատապարտելի։ Այս իրավիճակում, երբ ժողովրդի իրոք կանգնած է սովի մատնվելու վտանգի առջև, գնալ նման կներեք այս բառի համար, բայց հիմար քայլերի դա ուղղակի կլինի Արցախի կործանումը։ Այսինքն միջև սահմանադրության փոփոխություն Արայք Հարությունյանը մնալու է։ Այո, ես չեմ կարող որևէ բան վստահ ասել հիմա այս իրավիճակում, այո։ Իսկ գլխավոր հարցի Ռուբեն Վարդանյան այսօր աշխատանքի տեղում է եղել, ունեք այդպիսի ինֆորմացիա։ Չգիտեմ հիմա որտեղ է պարոն Վարդանյանը, բայց ամեն ինչ նորմալ իր ունով գնում է, բնականաբար աշխատանքային պրոցեսներում։ Շնորհակալություն։ Վախերը, որ ամեն դեպքում այդ ինչ-որ բան տեղի ունեցել, ես կարող եմ փառատել, դա չի ունեցել։ Շնորհակալություն, կապի մեջ Տիկին Հակոբյան, շնորհակալություն։